Մինչ անցնել, հայտարարության ընթերցմանը պարզապես չեմ կարում չարձագանքեմ եւ ի սկզբանե բոլորի համար հասկանալի է, որ այսօրվա մեր քննարկումները իրենք ոչ միայն նվիրված էին հայտարարությանը, որին իմիջիալոս մասնակից էին նաեւ որոշ անկախ պատգամավորներ, շնորհակալություն, այլ բարձրաձայնել այն խնդիրները, պատճառները, ինչի համար է այս սենց իրավիճակ ստեղծվել, որովհետև միչև մենք բոլորս չնայենք խնդիրներին, պատճառին, մենք չենք հասկանում, մոտ տպավորությունա, որ մի կողմից, գիտեք, կներեք, ստիպված եմ այդ բառը օգտագործել, որ կիսատ պռատ իրավիճակ է, մի կողմից ելում ենք, ասում ենք, Թուրքիա, Ադրբեջան եւ այլն, տենում եք, էս են, էն են, հա ճիշտ ենք ասում, բան չեմ ասում, բայց կներեք, ընդամենը մեկ ամիս առաջ կամ անմիջապես պատերազմից հետո շուտ դիվանագիտական հարաբերությունների մասին էր խոս գնում, սենց օթի մեջ, չեմ մեղադրում, չէ, ես պարզապես ելույթներն եմ ասում, կամ ինչ-որ, դե մենք պտի ամեն ինչ անենք, ինչ-որ կոմունիկացիաներ, ճանապարհներ, բան շուտ բարի բաներ էր խոսվում, մեռա ինչ ճղելով մեջտեղից, մենք մեռանք ճղելով, որ իրանք դա ընդունում են որպես թուլություն, եւ դա էլ է պատճառներից մեկը, ստեղ գիտեք, եկեք սենց անենք, ես սա մեղադրական ելույթ չի, պարզապես փորձենք հասկանանք խնդիրի ինչումն էր, միչև խնդիրը չտեսե, հա հասկանում եմ, հաճելի չէ, որ ընդդիմությունը դուրս է գալի եւ ասում է, այն ինչ կա, այն իրականությունը, հասկանում եմ, հաճելի չի, բայց միչև չնայենք, չհասկանանք խորքային պատճառը, հա ոչ մի բան չի փոխվի, կներեք, պնը նախարարը եկավ, նստես, որ ելույթ ունեցավ, չէ, ելույթ չունեցավ, կներեք, եկավ, ոնց տպավորություններ, ոնց որ սենց ուղեկցեց կառավարության անդամներն ու էլի գնաց տուն, կամ չգիտեմ, որտեղ գնաց, չգիտեմ, ինչի համար չխոսաց։ Ես կրկին անգամ կրկնեմ, թույլ տվեք, ընթերցեմ հայտարարությունը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը. Սահմանամերձ գոտիներում, մասնավորապես Սյունիքում եւ Գեղարքունիքում ստեղծված ճգնաժամային իրավիճակի, առկա խնդիրների եւ դրանց լուսման ուղիների, սահմանների պաշտպանության եւ անվտանգության ապահովման ուղղված հարցերի վերաբերյալ. Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը արձանագրում է, որ 2021 թվականի մայիսի 12-ին Սյունիքի մարզի Սև լիճ տարածքի ուղղությամբ ադրբեջանական զինուժը սահմանների ճշգրտման եւ որոշակի աշխատանքներ Սյունիքի սահմանային հատվածներից մեկում կատարելու պատրվակով ներթափանցել է Հայաստանի Հանրապետության տարածք, խորանալով մի քանի կիլոմետր դեպի Վերիշեն բնակավայր։ Ադրբեջանական զինուժի մի քանի 100 ներկայացուցիչներ այս պահին շարունակում են գտնվել Հայաստանի Հանրապետության տարածքում Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերի որոշ հատվածներում։ Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի սույն թվականի մայիսի 13-ի տեղի ունեցած նիստում արձանագրվել է, որ արդեն երկրորդ օրն է Սյունիքի մարզի Սև լճի շուրջ եւ մերձակա տարածքներում ճգնաժամային իրավիճակը։ Ադրբեջանական զինուժի այս գործողությունները անընդունելի են Հայաստանի Հանրապետության համար։ Դա ակնհայտ ոտնձգություն է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ եւ Հայաստանի Հանրապետությունը որևիցե դեպքում չի հանդուրժի ստեղծված իրավիճակը։ Հաշվի առնելով Ադրբեջանի վարած հակահայկական ռազմատենչ քաղաքականությունը, Ադրբեջանի ղեկավարության կողմից վերջին շրջանում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ բացահայտ նկարտումները, այդ թվում ուժի կիրառման սպառնալիքներ պարունակող բազմաթիվ հայտարարությունները, ինչպես նաև տասնամյակներ շարունակ պետական մակարդակով քարոզվող հայատյացությունը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը խստագույնս դատապարտում է Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ ոտնձգությունները եւ փաստում, որ Ադրբեջանի կողմից վարվող ագրեսիվ քաղաքականությունը խախտում է ՄԱԿ-ի կանոնադրությամբ ամրագրված միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքները, ինչը Հայաստանի Հանրապետությանը իրավունք է վերապահում իրականացնել միջազգային իրավունքով ՀՀ սահմանադրությամբ եւ օրենսդրությամբ նախատեսված համարժեք բոլոր գործողությունները, բոլոր ազգային ժողովի
որպես Հայաստանի Հանրապետության ժողովրդի բարձրագույն ներկայացուցիչական մարմին։ Հայտարարում է, ձեռնարկվելու են վճռական կոշտ գործողություններ Ադրբեջանի ռազմական ագրեսիան կասեցնելու եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդին եւ ինքնիշխան տարածքը պաշտպանելու նպատակով։ Կոչ է անում միջազգային հանրությանը դատապարտել Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության դեմ ուղված սադրիչ գործողությունները, ուժի գործադրման սպառնալիքները ու փաստացի գործադրումը, որը սպառնում է տարածաշրջանային փխրուն խաղաղությանը եւ անվտանգությանը։ Շնորհակալություն, ժամանակը ավարտվել է, պարոն Աբովյան։ Կներեք, եւ վերջի պարբերությունը։ Ազգային ժողովը Հայաստանի Հանրապետության ժողովրդի անունից հայտարարում է, մեր կողմից ձեռնարկվելու են բոլոր համարժեք միջոցները Ադրբեջանի ռազմական ագրեսիան կասեցնելու եւ մեր պետական սահմանը ու ժողովրդին պաշտպանելու նպատակով։ Կոչ ենք անում միջազգային հանրությանը դատապարտել Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության դեմ ուղված սադրիչ գործողությունները, ուժի գործադրման սպառնալիքները ու փաստացի գործադրումը։ Շնորհակալություն, պարոն Աբովյան։ Հարգելի գործընկերներ, այս պահին տեղի կունենա քվեարկություն։ Հաճույք եմ զբաղեցնել ձեր տեղերը։ Քվեարկություն։ Կողմ 86 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումը միաձայն միասնական ընդունվեց։ Շնորհակալություն, նիստը ավարտված է։